Բարձրացես։ Ուրեմն անցյալ անգամ մենք տեսանք ինչպես կարելի է useReducer-ը օգտագործել, ուրեմն to-do ծրագրի մեջ։ Հիմա որպես վարժություն, եկեք ստեղծենք մեր useReducer-ը։ Այսինքն, ոչ թե օգտագործել useReducer-ը, որը React-ն է մեզ տալիս, այլ դրա տեղը ստեղծել հենց մեր useReducer hook-ը։ Այսինքն, ես ինչ կանեմ, ստեղ կգամ, կջնջեմ այս import-ը եւ կստեղծեմ լրիվ մեր նոր useReducer ֆունկցիան։ Okay, հիմա եկեք ես կարճակեմ, որ ինքնույն փորձեք դա անել։ Իսկ հիմա ուրեմն եկեք միասին։ Ուրեմն ինչ ենք անում։ Ուրեմն մեր useReducer-ը տակից կօգտագործի useState, որպեսզի իրավիճակը հիշի։ Ուրեմն նախև առաջ հիշենք ինչ է useReducer-ը ընդունում։ Նա ընդունում է մի հատ ֆունկցիա reducer, չէ՞, որը գալիս է մտնում աստեղից եւ մտնում է ուրեմն նախնական իրավիճակը, նախնական state-ը, initial state։ Ստեղ ուրեմն մենք կանենք useState, որին կփոխանցենք հետ այդ նախնական իրավիճակը։ Այսպես, որը մեզ ուրեմն կվերադասի մի հատ զանգված, որը կունենա իր մեջ ուրեմն state եւ set state։ Այսինքն հիմիկվա արժեքը եւ մի հատ ֆունկցիա, որով մենք կարող ենք այդ արժեքը փոխենք։ Իսկ ինչ է useReducer-ը վերադարձնում։ Նա վերադարձնում է մի զանգված, որի մեջ կա հիմիկվա արժեքը, այսինքն state-ը, եւ մի հատ ֆունկցիա, dispatch ֆունկցիա, IS ֆունկցիա, չէ՞, այնց որ մենք ստեղ կփոխանցենք ուրեմն մի հատ ֆունկցիա։ Սա մեր ուրեմն dispatch ֆունկցիան է, որը կընդունի մի հատ object, որին եկեք անվանենք action։ Եվ սա ինչ կանի։ Ուրեմն ստեղ մենք պետք է կանչենք այս reducer ֆունկցիային, փոխանցելով state-ը եւ այդ action-ը։ Եվ այդ reducer-ը մեզ կվերադարձնի նոր իրավիճակը, const new state, չէ՞, որին մենք ուրեմն set կանենք մեր ուրեմն state-ի մեջ, այնպես որ set state new state։ Okay, հիմա եկեք փորձենք, տեսնենք աշխատի, եթե գրենք abc, add ենք անում, ահա, ավելանումը, եթե delete փորձենք անել, delete անում։ Խնդրեմ։ Այսինքն ամբողջ այդ useReducer ֆունկցիան, որ մենք օգտագործում ենք այդ hook-ը, ընդհանրապես էս է։ Պարզա, չէ՞։ Ուղղակի, որպեսզի մենք այսքան կոդ չգրենք, մենք կարող ենք օգտագործենք այն useReducer-ը, որը React-ն ամեն տալիս։ Բայց մոտավորապես ինքը տակից այսպես է աշխատում։ Հեշտ է, չէ՞։ Այդքան բան։ Հուսով եմ, ես կարող եմ բարձր, շուտով կհանդիպենք։ Առաջ։